5 տարվա ընդմիջումից հետո Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քահանայց պատրաստման լսարանը հայտարարում է ուսանողների ընդունելություն։ Քահանայց լսարանը մի ծրագիր է, որ հնարավորություն է տալիս արդեն ուսանողական տարիքից դուրս անձնավորությունների, հատկապես նրանք, ովքեր ամուսնացած են, ունեն ընտանիք, բնակվում են գյուղական շրջանակներում կամ փոքր քաղաքներում, նրանց համար հնարավորություն է ստեղծում հոգևորական դառնալու։ Նորին Սուրբոցություն Տերտեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ քահանայց պատրաստման առաջին լսարանը բացվել է 2003-ին։ Պատասխանատուն Եզնիկ Արքեպիսկոպոս Պետրոսյանն էր։ Աստվածաբանական երկամյա կրթություն ստանալուց հետո շուրջ 50 շրջանավարտ արժանացան քահանայական կոչման և հոգևոր ծառայության անցան ծխական եկեղեցիներում։ Ասենք, եթե մենք ունենք շուրջ 1000 գյուղ, երևի 10%-ը նրանցից քահանա չունեն, կամ ունեն կամ ոչ։ Եվ այս իմաստով շատ կարևոր էր այդ ծրագիրը, և այսօր դա մեզ թելադրում է, որ պետք է նման ծրագրերը կրկնվեն, և այս մտահոգությամբ է, որ Վեհապար Հայրապետը նորից օրհնել է ստեղծելու ևս մեկ կուրս, քահանայց լսարան կոչվածը, այն հույսով, որ կգտնվեն անձնավորություններ, որոնք հոգով և սրտով նվիրված են եկեղեցուն, սակայն չեմ պատկերացնում, թե ինչպես կարող են իրագործել իրենց նվիրումը։ Քահանայց լսարանը պատրաստում է ամուսնացյալ և կուսակրոն քահանաներ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի քաղաքների ու գյուղերի համար։ Թեկնածուները պետք է լինեն 24-ից 40 տարեկան և ունենան բարձրագույն կրթություն։ Պետք է թեկնածուն ունենա իր թեմի առաջնորդի երաշխավորագիրը, և եթե ինքը գյուղից է և պատրաստվում է հետագայում վերադառնալու իր գյուղում ծառայելու, և ինչու՞ չէ նաև իր գյուղի դպրոցում դասավանդելու կրոնական առարկաներ և այլն, ուրեմն պետք է ունենա նաև համագյուղացիների կամ համայնքի ավականու երաշխավորագիրը, որպեսզի մենք վստահ լինենք, որ այդ անձնավորությունը հարգանք է վայելում իր գյուղում։ Պետք է լինի իր ընտանիքի, իր կնոջ համաձայնությունը։ Եվ նաև իր հարցազրույցի ժամանակ մենք պետք է փորձենք բացահայտել իր նվիրումը, ինչն է դրդապատճառը, որ նա գալիս է քահանայց լսարան քահանադառնալու։ Եթե դրդապատճառը իր նվիրումն է, իր ազգին, իր եկեղեցուն, բնական է մենք միայն կողջունենք։ 3 տարվա ընթացքում դիմորդները կուսանեն Սուրբ Գիրք, Աստվածաբանություն, Ծիսագիտություն, Քարոզխոսություն և այլն։ Ուսման ընթացքում փորձառություն ձեռք բերելու նպատակով ուսանողները կմասնակցեն առավոտյան և երեկոյան ժամերգությունների, Սուրբ Պատարագների։ Ուսանողները կապահովեն հանրակացարանով, սննդով և կրթաթոշակով։ Դիմումները պետք է ներկայացվեն Գևորգյան հոգևոր ճեմարանի քարտուղարություն մինչև սեպտեմբերի 20-ը։ Քահանայց լսարանի ուսումնական տարին կսկսվի հոկտեմբերի կեսից։